պապովի վերջին ելույթն է Դոնի Ռոստովի կրկեսի արենայում։ Ասում են այդ օրը արևային ծաղրածույի տխրությունը չէր թաքցնում անգամ կրկեսային շպարը։ Վերջին անգամ լեգենդար արտիստը լսեց ծափողջինները, դիմահարդարման սենյակում ստացավ ծաղիկներն ու երեկոյան հեռուստացույցի առաջ փակեց աչքերը։ Ինքը ասել էր, որ ես ուզում եմ մանեժում լինեմ մինչև վերջ ու տենց էլ եղավ։ Օլեգ Պապովի վերջին տարիների խաղընկերն է Գագիկ Ավետիսյանը։ Երկուսն էլ ապրում էին Գերմանիայում, միասին գրավում եվրոպական ամենահայտնի արենաները։ Կրկեսային աշխարհում հայտնի է կլոուն Չարլի Կեղծանվամբ, բայց կոմեդիայի մեծ վարպետի կերպարումը 4 տարեկանից դեռ։ 4 տարեկանում ես մի հատ պապի կար մեր բան թաղամասուն, հա, ես վեր գողանում եմ իր գլխարկը, ու ինքը մի քիչ բան էր, կաղ էր, ես գողանում եմ իր գլխարկով ու ձեռնափայտով ու վերցնում եմ ու սենց քայլում եմ որպես Չարլի։ Գագիկ Ավետիսյանը Հայաստանից հեռացավ 90-ականներին, 27 տարեկանում առաջին անգամ հայտնվեց կրկեսային մանեժում։ Ուկրաինայում էր, հետո նրա Չապլինյան արկածները դարձան Եվրոպայի լավագույն կրկեսների խաղացանկի ամենասպասված ներկայացումը։ Գագիկ Ավետիսյանին ծափահարել է անգամ Չապլինի դուստրը Ջերալդինան։ Նայեց ու ինձ ասում է հետաքրքիր է, այս տղան կամ եվրեի կլինի, կամ հայ։ Այդպես էլ ասել է Ջերալդինա Չապլինը։ Ծաղրածու Չարլին հայրենիքում է աշնանային արձակուրդն անցկացնելու իր վարպետի Սոս Պետրոսյանի խնդրանքով կինոյի և թատրոնի ինստիտուտի ուսանողների համար վարպետության դաս վարելու հրավերը չէր կարող մերժել։ Գագիկ Ավետիսյանը Չարլիի պես չի սիրում հրաժեշտներ, ասում է մինչև հանդիպում ու հիշեցնում Չապլինյան ճշմարտությունը, ծիծաղում ենք, որ չխելագարվենք։ Անի Հակոբյան, Վանավակյան, ժամը 3:00-ական։